Դավթյան և Մարիամյան կրթական հաստատությունը շուրջ 25 տարի է հայոց լեզվի և մշակույթի դասընթացներ է կազմակերպում Լոս Անջելեսի շրջանի ավելի քան 10 քաղաքների ամերիկյան դպրոցներում դասերի ավարտից անմիջապես հետո։ Սա բացառիկ առիթ է մայրենի լեզվի դասավանդում ձեր զավակի դպրոցում։ Հարգելի ծնող, եկեք միասին պայքարենք զուլման դեմ։ Արցանագրությունների համար զանգահարեք մեզ հետևյալ հեռախոսահամարով 818-548-84-61։ Բայց ես սիրելու հեռուստատողներ, սկսում ենք այսօրվա Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության մեր ծրագիրը։ Ինչպես նախկին շաբաթներ, այսօր նաև մենք պիտի խոսենք հայապահպանման խնդիրների շուրջ, մեր հայ երեխերքը Ամերիկայում, ամերիկյան դպրոցների մեջ, ինչ է կատարվում, ինչ է իրենց ծրագիրները, և ինչու՞ չէ պիտի այսօր մենք խոսենք մեր դպրոցներից մեկը, որ Գլենդել Unified School District-ի իհարկե դպրոցներից մեկն է, և նաև մեր ծրագրի արդիվ, Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության ծրագրի արդիվ։ Եվ իհարկե հրավիրել եմ այդ դպրոցի մեր ուսուցչուհիներից մեկը, Նելի Ենոքյանը, որ խոսում ենք Glenox Elementary դպրոցը։ Եվ վստահ եմ ձեզնից շատերը արդեն իր այդ ծանոթ եք, ձեր երեխեքը, որ Glenox Elementary են ետուն, լավ ճանաչում են իրեն։ Եվ այսօր պիտի մեկ ավելի մոտիկից խոսենք իր այդ, մոտիկից ծանոթանանք իր մտածելակերպը, խոսենք իր կարծիքների արդիվ, մեր դասարանի արդիվ, դասընթացքների արդիվ։ Եվ իհարկե մենք այս անցյալ քանի շաբաթների մեջ այդ է եղել մեր ընդհանուր թեմա։ Պատճառը ձեզի ծանոթացնել Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության ընդհանուր ծրագիրների արդիվ։ Ինչպես դուք արդեն շատերդ գիտեք, նրանք, որ մանավանդ եթե երեխեք ունեք մեր ծրագիրների մեջ կամ ծանոթ եք մեր աշխատանքների հետ, իմանում եք, որ այս շրջանի քաղաքների 22 տարբեր ամերիկյան դպրոցների մեջ Դավիթյան Մարիամյանը ունի իրեն հայերենի դասընթացները։ Եվ մենք շատ ուրախ ենք, որ հարավոր աշակերտներ այդ դպրոցների մեջ ամեն օր ճայց հետո ժամը 2:30-ից մինչև ժամը 5-ը մասնակցում են այս ծրագրերի մեջ, և մենք շատ ուրախ ենք, և մեր լավագույնն ենք անում, որ այդ փոքրիկները, որը առաջին դասարանից մինչև 6-րդ դասարանի աշակերտների արդյունք են խոսում, առիթ է իրենց տրվում, որ կարողանան իրենց նորմալ դասերից հետո այդ ամերիկյան դպրոցների մեջ մասնակցեն օրի 2 ժամ հայերենի դասընթացներին և սովորեն մայրենի լեզուն։ Իհարկե մայրենի լեզվի կողքը նաև մեր երեխեքը շատ ուրիշ բաներ են սովորում, մենակ խնդիրը այբուբ են սովորել ու գրել կարդալ չէ։ Հիմա այսօր առիթը կլինի, որ մեր ուսուցչուհին Նելի Ենոքյանը նաև խոսի ավելի մի քիչ մանրամասնությամբ իրենց ծրագրերի արդիվ, այդ դասարանների արդիվ։ Եվ շատ ուրախ եմ, որ այս ծրագիրը մենք շաբաթները շարունակում ենք, և վստահ եմ, որ անցյալ շաբաթների ընթացքում շատերդ, որ երեխերք ունեք մեր ծրագիրների մեջ, նաև ծանոթացել եք ձեր ուսուցչուհիների հետ, այն ուսուցչուհիները, որ ամեն օր ձեր երեխեքի հետ 2 ժամ են տնում, երեխեքի հետ ուրեմն առիթ է ստեղծում իրանց համար, որ սովորեցնեն մայրենի լեզուն, և մեր խոսքով հայապահպանման աշխատանքների մեջ ունենում են իրենց ներդրումը։ Ինչպես գիտեք, մեր կարգախոսն է պայքար զուլման դեմ, և կարծում մեր ամենի միտկ այդ է, մեր ամենի նպատակ այդ է, որ հայրենիքից դուրս մենք կարողանանք մեր երեխեքին, մեր աշակերտներին, մանավանդ դրանք, որ ամերիկյան միջավայրում են, ամերիկյան դպրոցներ են ետում, կարողանան սովորեն իրենց մայրենին, և այդ ամենակարևորն է, գրելը, կարդալը, ծանոթանալ մեր ավանդույթների հետ, մեր տոների հետ, մեր մշակույթի հետ, և այդպիսով մեր խոսքով մեր երեխեքի մեծացնենք որպես հայ։ Շատ լավ, բարի եկեք։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ այսօր առիթ մեզի տվեցիք, որ մի քիչ խոսենք ձեր դպրոցների արդիվ, և նաև մեր հեռուստատողները ծանոթանան ձեզ հետ, ծանոթանան ձեր մտածելակերպի հետ, և մանավանդ նրանք, որ իրենց երեխեքը ձեր աշակերտներն են, մոտիկից տեսնեն ձեզի, և առիթ էնի, որ տեսնեն ձեր մտածելակերպը ինչ է, ինչպես ձեր կարծիքները ինչ են, մեր ընդհանուր այս ծրագիրների արդիվ։ Շատ լավ, առաջ կարելի է ձեզի ներկայացնենք մեր հեռուստատողներին։ Այո, նախ մինչև ինձ ներկայացնելը, ուզում եմ շնորհակալություն հայտնել Դավթյան Մարիամյան կրթական հաստատությանը, հանձինս ձեզ, տնօրեն Վահիկ Սաթուրյանի, քանի որ դուք մեծ աշխատանք եք կատարում, գտնվելով Սփյուռքում, դուք փորձում եք հայ երեխաներին դաստիարակել հայեցի, իսկ դա մեծ բան է,
Բոլորս գիտենք, որ հայրենիքում հայ մնալը շատ հեշտ է, բայց դրսում, օտար ափերում, օտար բարքերի հետ պահպանել նաև հայկականը, հայերենը, մնալ հայ, խոսել մայրենի լեզվով, դա բավականին դժվար է։ Ես Նելի Ենոքյանն եմ, ծնվել եւ ապրել եմ Երևանում, ավարտել եմ Երևանի Պետական Համասարանի Բանասիրական Ֆակուլտետը, աշխատել եմ 184 ավագ դպրոցում, Սերո Խանզադյանի անվան համար 184 ավագ դպրոցում, նաև Մանկավարժական Համասարանի Գիտական Դաստիարակության Ֆակուլտետում եւ պատահական չի Դավթյան Մարիամյանում իմ հայտնվելը, քանի որ դեռ մանկուց ես մեծ սեր եմ ունեցել գրի եւ գրականության նկատմամբ, եւ այդպես էլ պապիկս իմ մեջ սերմանել է մեծ սեր հայ գրի, հայ գրականության նկատմամբ, դեռ փոքր տարիքից 3 տարեկանից ինքին սովորեցրել է Շիրազ, Թումանյան, Սիլվա Կապուտիկյան, մի խոսքով, բոլորի այո, 3 տարեկանից ես իմացել եմ Վահագն Դավթյանի Սասունցիների պարը, Թումանյանի Մարոն, Անուշը, պոեմները, դեռ 3 տարեկանից ես կարողացել եմ ասմունքել այդ բանաստեղծությունները։ Գալով այստեղ, 3 տարի առաջ ես եկա այստեղ, անկեղծ ասած, ինձ համար դժվար էր, ես գտնվում էի բոլորովին տարբեր միջավայրում, տարբեր բարքեր, տարբեր սովորույթներ, ամեն ինչ տարբեր էր, բայց կար մի ընդհանրություն, մի ընդհանուր բան, հայերը։ Կա այսպիսի մի խոսք, յուրաքանչյուր հայ գտնվելով Սփյուռքում, օտար ափերում, հայ մնալու համար ինքն իր շուրջը մի փոքրիկ Հայաստան է ստեղծում, եւ այդպես էլ կա։ Ճիշտ է։ Եվ քանի որ ես այսօր դպրոցում եմ աշխատում եւ շատ ուրախ եմ դրա համար, ես տեսնում եմ, թե մեր երեխաները ինչքան խելացի են, ինչպես են սիրում մայրենի լեզուն, ինչ խանդաղատանքով են նրանք վերաբերվում հայերենին, եւ պետք է նշեմ նաեւ, որ միայն ղեկավարների, միայն ուսուցիչների շնորհիվ ոչինչ չէր լինի, եթե չլինեին պապիկ տատիկների և ծնողների մեծ հոգատարությունը և սերը մայրենիի նկատմամբ։ Բոլորս էլ գիտենք, որ հայ մնալը դժվար չէ, բայց օտար ափերում պետք է կարողանաս սիրես, սովորես և կարողանաս առաջ գնալ, քանի որ մենք միշտ ունեցել ենք այդ խնդիրը, հայապահպանման խնդիրը մեզ մոտ եղել է դարեր շարունակ, մեզ միշտ ցանկացել են ձուլել, մեր երկիրը ցանկացել են վերցնել, վերցրել են իհարկե մի մասը, բայց այսօր փառք Աստծո, որ մենք կարողացել ենք գոյատևել և հասնել այս օրերին, և դեռ շարունակում ենք և սերնդե սերուն շարունակելու ենք ապրել և մնալ հայ, դաստիարակվել հայեցի, շնորհիվ Դավթյան Մարիամյան կրթական հաստատության և շատ այլ հաստատությունների, որ գործում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Շատ ճիշտ եք ասում, և իհարկե Դավթյան Մարիամյանը մենակ ունի իր փոքրիկ տեղը, բայց նաև բախտավոր ենք, որ ձեր նման այսինքն շատ լավ ուսուցչական կազմ ունենք, որը դրանով իսկապես ես միշտ մտածում եմ, որ 15 տարի հետո, 25 տարի հետո, եթե չունենանք այսպիսի մի ուսուցչական կազմ, ինչ պիտի պատահի մեր ապագա սերունդներին։ Եվ նաև ինչու՞ չէ, մեր ծնողները, ինչպես դուք ինքներդ էլ նշեցիք, մեր տատիկ պապիկները, մեր ծնողները, այո, նրանք մեծ ցանկությամբ, իհարկե, նրանց դերը ամենամեծն է։ Քանի որ երեխան կներեք իհարկե, երեխան առավոտից մինչև ժամը 2-ը գտնվում է անգլիական դպրոցում, ամերիկյան դպրոցում, նա բնականաբար անընդհատ խոսում է անգլերեն, բայց հայերեն չի գործածում այդ ընթացքում, այդ է պատճառը, որ ընտանիքներում պետք է խոսեն հայերեն, անպայման պետք է խոսեն հայերեն, և ես գիտեմ, որ շատ ու շատ ընտանիքներում խոսում են հայերեն, քանի որ երեխաները, կոնկրետ իմ աշակերտները, բոլորը շատ լավ են խոսում հայերեն։ Շատ ուրախ ենք։ Այո, ես էլ եմ շատ ուրախ։ Մեր երեխեքը արդեն այդ սովորությունը ունեն, որ բացի այն, որ դպրոցում անգլերեն են խոսում, բայց միևնույն ժամանակ մեր
դասանների մեջ հայերեն են խոսում եւ երբ որ տուն են ացում տան մեջ էլ գիտեք հեշ չէ ժամը 2-ից հետո այդքան դասեր անելուց հետո մնալ եւ սովորել հայերեն դա նշանակում է որ հայի գենը ամեն դեպքում այդ երեխաների մեջ կա շատ լավ կլինի միշտ կուզեմ դուք մի քանի րոպե խոսեք ձեր մեկ օրվա դասարանի արդիվ վստահ եմ որ շատերը որ եթե իրենց աշակերտները մեր մոտ գալիս են կամ չեմ ետում բայց ընդհանրապես լսել են որ կա այսպիսի մեծ ծրագիր Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության անվան տակ որը ամերիկյան դպրոցների մեջ ունի այսպիսի մեծ հայերենի դասընթացներ ի՞նչ է կատարվում այդ երկու ժամը դուք այսօր ասենք որ եթե ետում եք դպրոց ձեր աշակերտներն դե հավաքվում են այո մեկ քիչ արդիվ խոսենք որ ինչ է կատարվում այդ մեկ օրվա մեջ։ Իհարկե ամեն ուսուցչուհի ունի նաև իրեն մեթոդոլոգիան։ Այո, բայց ծերոնք Glenox Elementary դպրոցի արդիվ են խոսում։ Այսինքն քանի ուսուցչուհիներ ունեն Glenox Elementary մեջ։ 3։ 3 ուսուցչուհիներ ունենք։ 3-ս էլ կարծում եմ ամեն ինչ անում ենք, ջանք չենք խնայում, որ երեխաները սովորեն եւ սիրեն։ Գիտեք, առաջին հերթին շատ կարեւոր է որ երեխան սիրի ուսուցչին, ընդունի ուսուցչին։ Եթե երեխան չսիրեց ուսուցչին եւ չընդունեց, չի սովորի։ Ոչ հայերեն, ոչ մաթեմատիկա, ոչ քիմիա, ոչ կենսաբանություն, ոչ մի առարկա չի կարող սովորել։ Յուրաքանչյուր ուսուցիչ ունի իր մոտեցումը բնականաբար։ Եթե 2 ժամ նստես եւ միայն խոսես հայերենի մասին, միայն խոսես հայոց գրերի մասին, բնականաբար երեխային կհոգնեցնես։ Պետք է այդ ամեն ինչը զուգորդես խաղերով, որոշ վարժություններով, երեխաների համար փոքրիկ պատմվածքներ կարդաս, փորձես նրանց մոտ խոսք ձևավորել, այդպես նրանք արդեն կսկսեն սիրել լեզուն, կհասկանան, որ իրենք էլ են ներգրաված դրա մեջ եւ իրենք ինչու՞ չէ իրենք էլ կարող են քեզ հարցեր տալ իրենք են կարող են քեզ որևէ բան սովորեցնել ոչ մեկ չի ասում որ միայն ուսուցիչը կարող է սովորեցնել դու էլ երեխայից կարող ես շատ բան սովորել ես փորձում եմ այնպես անել որ եւ արդյունավետ լինի մեր օրը եւ հագեցած լինի անկեղծ ասած ես նոր եմ որպես ուսուցչուհի առաջին դասարանի ուսուցչուհի, ինչև հիմա ես օգնական եմ եղել։ Բայց 2-3 շաբաթ է արդեն ստանձնել եմ ուսուցչի պարտականությունները եւ փորձում եմ հնարավորինս ամեն ինչ անել երեխայի մեջ սեր արտնասնելու համար եւ զգում եմ թե որքան հոգատարությամբ են ծնողները իրենց երեխաներին բերում հայերենի դասերին։ Գիտեք որ մենք հանդես ունենք Շուտով։ Այո, շուտով հանդես ունենք։ Ես այս անգամ որոշել եմ դասարանում ոչինչ չսովորեցնել, ամեն ինչ հանձնարարել եմ ծնողներին եւ պատկերացրեք, իրենք շատ մեծ ուրախությամբ կատարում են այդ աշխատանքը։ Եվ այս հանդեսը նոր տարվա Այո, նոր տարվա առիթով մենք այդ հանդեսը կտեսնենք։ Անշուշտ, ներկայ լինենք, այո։ Մի խոսքով կարծում եմ պետք է կարողանա սեր արտնասնել երեխայի մեջ։ Իսկ դուք ձեր խոսքերի մեջ նաև նշեցիք հայերեն խոսելու կարևորությունը։ Այո, շատ կարևոր է։ Ինչպես եք տեսնում մեր աշակերտներին կամ ընդհանուր այդ երեխեքը, որ դուք ամեն օր տեսնում եք ամերիկյան դպրոցների մեջ։ Վստահ եմ, որ ոչ թե վստահ եմ, կարծում եմ, մեզ ասամ որ երեխեք ավելի շատ անգլերեն են խոսում, այո։ Եվ նաև վստահ եմ, որ մեր դասանների մեջ ամեն հայերեն են խոսում։ Բայց ընդհանրապես այդ հայերեն խոսելու կարևորությունը մեր երեխեքի մեջ ինչքան եք նկատում եւ ինչքան կարծում եք կարևոր է որ անպայման հայերեն խոսելը թե ունի այն մեր դասանների մեջ եւ ինչու՞ չէ ինչքան կարևոր է տան մեջ հայերեն խոսելը Յուրախություն ինձ եւ ձեզ պիտի ասեմ որ իմ դասարանում բոլորը շատ գեղեցիկ հայերեն են խոսում եւ դա գալիս է ընտանիքից Ինչու ես նշեցի պապիկ տատիկների դեր ընտանիքում։ Ամենակարևորն է։ Պապիկ տատիկները մեծ դեր են կատարում ընտանիքում։ Այո։ Եթե անգամ ծնողը աշխատանքի է, չունի ժամանակ երեխայով զբաղվելու, տատիկն ու պապիկը ստանձնում են այդ դժվարին աշխատանքը։ Եվ ես ունեմ տատիկներ, ունեմ աշակերտ, որի տատիկը 2 օր առաջ ինձ զանգահարել էր,
ասաց, որ տիկիննելի, ես ուզում եմ, որ դուք ինձ ասեք, մենք ինչ տար ենք անցնում, որ ես կարողանամ իմ երեխայի հետ պարապել։ Ես գտնվում էի Երևանում, նոր եմ վերադարձել, իսկ հիմա ուզում եմ իր հետ պարապել։ Դա մեծ ուրախություն է ուսուցչի համար։ Շատ բարձ է։ Ու ես երբ որ ինչ-որ բան եմ կարդում և փորձում եմ իրենց կարծիքը իմանալ, այդպես իրենք սկսում են խոսել, ներգրավել, բոլորը սկսում են իրենց կարծիքը արտահայտել։ Շատ կարևոր է, որ երեխայի կարծիքը հարցնես, միայն քոնը չպարտադրես նրան։ Շատ լավ, այդ դասերի կողքը, նաև մենք մեր ծրագրերի մեջ ունենք երգը։ Ոյ, գիտեք ինչ ուրախությամբ են երգում։ Այո, դրա դերի արդյունքը մի հատ բան է, որ նաև մեր հեռուստատեսողները տեղյակ լինեն, որ մենք մնանք առավել այդ երկու ժամը, որ աշակերտները կալիս են դասարան, մենք չեն նստում գրել կարդալ սովորեն։ Նաև իր կողքը թատրոն են խաղում, երգում են, բար են սովորում, դե ճիշտ է, մենք բար չենք սովորացում, բարի դպրոց չենք, բայց նաև բարներ սովորացում ենք հանդեսների մեջ, որ պիտի անպայման երեխեքը բեմ են բարձրանում շատ։ Դրա դերը մեր ընդհանրապես այդ հայապահպանման աշխատանքների մեջ, կուզեմ դրա արդի մեկի շեշտեք, որ ինչ է այդ դերը։ Նախ սկսենք նրանից, որ հայ երգը խոսում է արդեն ամեն ինչի մասին։ Ղևոն Դալիշյանն ասում է, որտեղ հայ երգը լսվի, այնտեղ հայրենիք կա։ Դա նշանակում է, որ մեր երգը արդեն գալիս է մեր արյան հետ, մեր արմատներով, և մեր երեխաները չեն կարող չսիրել դա։ Նրանց մեջ արդյոք իհարկե առաջին դասարանում մանկական երգեր ենք իրենց սովորեցնում, բայց հետո արդեն ժամանակի ընթացքում իրենք կծանոթանան մեր մեծերի ստեղծագործություններին և կսկսեն սիրել։ Շատ կարևոր է հայ երաժշտության երգի դերը դպրոցում, շատ կարևոր է։ Ու ես տեսնում եմ, թե ինչ ուրախությամբ են իրենք երգում։ Պարզ է, որտեղ սիրուն է։ Եթե տիկին Էլմիրան գալիս է, իրենք ուրախանում։ Ուրախանում են։ Տիկին Էլմիրան շատ էին ուրախանում։ Այո, ցնցում են։ Մեր երգի ուժերը մեծ դեր ունեն մեր այս աշխատանքի մեջ։ Այո։ Եթե նաև կուզեմ, թե գուցե չհավանեք դա, բայց պիտի ես խոսեմ դրա հարցի, որ դուք նաև բանաստեղծություններ եք գրում։ Ես իմանում եմ, լսել եմ, ես տարբեր մեխանիզմ ձեռնարկների մեջ էլ լսել եմ դրա հարցի։ Ես նախքան ծրագիրը սկսել, ասեցի, որ կուզեմ, որ նայել լսել մեր քանյա ձեր բանաստեղծություններից, և դուք ինձի գանգատվեցիք, ինչու առաջուց ինձի չասեցիք, որ ես մեր քանի բաներ պատրաստեմ։ Բայց կուզեմ մեր քանյա ձեր բանաստեղծություններից կամ մեր քանի բաներ դրարդի, նա լսենք ձեզի։ Ես ստեղծագործել սկսել եմ 2-3 տարի առաջ։ Մինչ այդ եղել է մեծ ցանկություն ստեղծագործել, ինձ մի տեսակ չի ստացվել, չեմ հավանել իմ գրերը։ 2-3 տարի առաջ սկսեցի այդ աշխատանքով, ստեղծագործական աշխատանքով զբաղվել և կարծես թե ստացվեց, ընդունվեցի հասարակության կողմից, հանրության կողմից։ Կկարդամ իմ բանաստեղծություններից երկուսը։ Ոչինչ չեմ արել քեզ համար, երկիր, քարիդ վրա քար չեմ դրել, իմ հող, նպատակներիս մի մասն էլ անգամ ծիծառների պես թևեր չեն առել, չեն սլացել վեր, քո ցավին ընկեր չեմ եղել, երկիր, Դավիթ անտեղյակ ապրել եմ, իմ հող, հար բողոքել եմ ու տրտնջացել, որ ցավաց սիրտս բուժել չես կարող, ապրել եմ կարծես քաղցր երազում, ինձ համար մի նոր աշխարհ եմ հիմնել, լսել եմ լացդ, աղերսներդ լուր, բայց այս չորացած ձեռքս չեմ մեկնել։ Իմի սարածի չարածի համար հիմա սեպերը սիրտս են խրվել, քեզ մենակ, անտեր, թողել, հեռացել ու օտարության ճամփան եմ բռնել։ Ոչինչ չեմ արել քեզ համար, երկիր, բայց Աստված վկա, դեռ պիտի անեմ, որբ մանուկների աչքերին սառած ծով արցունքները ես պիտի մաքրեմ, նրանց արևը սրտի շողերով պիտի ջերմացնեմ։ Ոչինչ չեմ արել քեզ համար, երկիր, բայց հավատում եմ, որ մի օր պիտի քո սառած սրտում արևներ վառեմ։ Բրավո, բրավո։ Այս մեկն էլ, իհարկե մենք չենք կարող չնշել և չենք կարող չհպարտանալ մեր այն հերոս տղաներով, որոնք ընկան, որ մենք ապրենք։ Եվ
հեղափոխության ժամանակ, երբ որևէ մեկը որևէ բան էր ասում, անպայման հիշում էր նրանց, որ նրանց շնորհիվ մենք ապրեցինք և կարողացանք հասնել արդարության և պահպանել նրանց ցանկությունը, պահել նրանց ցանկությունը և առաջ գնալ, խոնարհվում ենք, մենք հաղթեցինք, այո, բարին հաղթանակեց, ու մի բրունձք դարձած նորից ազգս ցնծած, բայց կա մեծ ափսոսանք ամեն հայի սրտում, որ հերոս տղերքը այսօր չեղաններ կա։ Չէ որ նրանց ուժ ազգին հանեց քնից, հայը ոգի առավ նրանց ահեղ կանչից, նրանք ընկան մարդիկ, որ մենք խաղաղ ապրենք ու միաձայն գոչենք, խոնարհվում ենք, տղերք։ Երբեք չենք մոռանա ձեր պատգամը, տղերք, հայրենիքի սերը վեր է ամեն ինչից, թողեցիք տուն ու տեղ, որ փացած մանուկներ ու գնացիք, որ մենք ազատ ապրենք, տղերք։ Այսօր հայի համար մի նոր օր է բացվում, առանց չարուժերի, առանց ցավ ու դավի, այսօր հենց այս պահին մի նոր գիրք է գրվում, ազգը վերնագրում է, խոնարհվում ենք, տղերք։ Շատ սիրուններ, շատ սիրուններ։ Շնորհակալ եմ։ Այս երեխեքին էր սովորացում եք այսպես ոտանավորներ։ Ես երեխեքը դեռ չեմ կարող։ Չեմ կարողի, դժվար է իրանց համար, չէ՞։ Բայց կփորձեմ։ Բայց մեկ ինչ-որ ավելի բարձր դասարանների մեջ եթում են, շատ լավ է, որ այսպես ոտանավորներ բանաստեղծ։ Ես ասած, ես փորձում եմ հանդեսների ժամանակ իմ խոսքն էլ այնտեղ ներգրավել, մի բան էլ ինձանից լինի։ Ես լսել եմ գրում։ Այո, նախ։ Ես էլ եմ գրում իրենց համար ոտանավորներ։ Վարսնետ կատարալ, լավ աշխատանք եք սկսել և վստահ եմ, որ մենք տարիներ, մենք կարող ենք ունենանք ձեր նման ուշչուհի և մեր աշակերտները ծանոթանան ձեզ հետ, սովորեն ձեզնից և կարծում եմ այդ ամենակարևոր… Ես ամեն ինչ կանեմ, կանեմ ամեն հնարավորին, ամեն ինչ, ջանք չեմ խնայի, որ մեր երեխաները մնան հայ։ Եվ գիտեմ, որ բոլորս ենք դա անում։ Շատ ճիշտ է։ Ուրեմն ձեր տարաբեջի հանդեսի որ օրերն են նում ձեր հանդեսները։ Դեկտեմբերի 19-ին։ 19-ին Glenox Elementary, ուրեմն։ Այո, Glenox Elementary հանդեսները բոլոր։ Շատ լավ, ուրեմն այն ծնողները, որ իրենց երեխեք Glenox Elementary դպրոցն են դիտում, այսօր ծանոթացակ Նելի Ենոքյանի հետ, ուսուցիչներից մեկը, մեր ուսուցական կազմի 3 ուսուցիչներից մեկը, որ այսօր ծանոթացակ իր մտքերի մեջ, մտքերի հետ լսեցիք իր բանաստեղծությունները և մենք էլ ձեզնով շատ հպարտ ենք։ Շատ հպարտ ենք և նաև ինչու չէ, շնորհակալ ձեզնի։ Շատ լավ, սիրելի հեռուստատեսողներ, մեր այսօրվա ծրագիրը հասավ իրեն ավարտին, ուրեմն այս մեկ շաբաթ 10 օրվա ընթացքում ձեզ հետ նորից պիտի խոսենք տարբեր մեր դպրոցների ծրագիրների արդիվ, ես վստահ եմ, որ ձեզ համար պիտի հետաքրքիր լինի, որ մոտիկից տեսնեք, ծանոթանաք, ովքեր են մեր ուսուցչական կազմի ներկայացուցիչները, որ դպրոցների մեջ են, իրենց մտածելակերպը, ես վստահ եմ, որ ձեզ համար պիտի շատ հետաքրքիր լինի։ Եկող շաբաթ, ուրեմն մենք ձեզի պիտի ներկայացնենք մեր ուրիշ մեր դպրոցի մեր ծրագիրների հետ, որը կհայտարարենք ձեզի, և ինչու՞ չէ, արդեն ինչպես նշեցիք դուք, ամենս պատրաստվում ենք մեր նոր տարվա հանդեսների համար։ Մեր ամեն դպրոցների մեջ այդ աշխատանքն այս րոպեին ետում, երեխերը բեմ են բարձրանում, ոտանավորներ են սովորում, երկ, պար, և պատրաստվում են, որ իրենց այս մեկ քանի ամսվա ծրագրի արդյունքը ներկայացնեն իրենց ծնողներին, իրենց բարեկամներին, որ այդ օրը հպարտությամբ պիտի բեմ բարձրանան և ցույց տան իրենց ընտանիքին, իրենց քույրերին, եղբայրներին, ծնողներին, տատիկ-պապիկներին մանավանդ, որ ինչ են սովորել այս 2-3 ամսվա մեջ, և վստահ եմ դուք ամենը, նրանք որ ներկա պիտի լինեն, պիտի հաճույք տանեք այն ձեր փոքրիկների այդ շատ սիրուն հանդեսները տեսնելով։ Շատ լավ, մենք ձեզ կհանդիպենք եկող շաբաթ նույն ժամին, և ձեզնից էլ շատ շնորհակալ եմ, և առիթ հենի նորից մենք էս ձեր այդ բանաստեղծությունները, կարծում եմ, որ մեզ ծրագրով չի վերջանա, առիթ կենի նորից ձեզի հրավիրենք, որ մեկ քիչ ավելի շատ ծանոթանանք ձեր մտքերի հետ, ձեր բանաստեղծությունների հետ։ Ուզում եմ խոսքս ամփոփել Նայիրի Զարյանի տողերով, կմոլորվեր մեր քարավանն ամպրոպաշունչ գիշերներին, կկորչեինք, եթե ճամփին չբոց կլտար հայոց լեզուն։ Շատ սիրուն է։ Եվ սեշուն ձեզ, կհանդիպենք ձեզ եկող շաբաթ։
Դավթյան և Մարիամյան կրթական հաստատությունը շուրջ 25 տարի է հայոց լեզվի և մշակույթի դասընթացներ է կազմակերպում Լոս Անջելեսի շրջանի ավելի քան 10 քաղաքների ամերիկյան դպրոցներում դասերի ավարտից անմիջապես հետո։ Սա բացառիկ առիթ է մայրենի լեզվի դասավանդում ձեր զավակի դպրոցում։ Հարգելի ծնող, եկեք միասին պայքարենք զուլման դեմ։ Հարցանակությունների համար զանգահարեք մեզ հետևյալ հեռախոսահամարով 818 548 84 61։